Ասիական զարգացման բանկը 2019 թվականից մինչև 2030 թվականն ընկած ժամանակահատվածում 80 միլիարդ դոլարից մինչև 100 միլիարդ դոլար կբարձրացնի այն ծախսերը, որոնք վերաբերում են կլիմայական ֆինանսավորման դրամադերմանը իր անդամ զարգացող երկրներին։ Ըստ Մանիլայի ֆինանսական կազմակերպության բանկը ապարտավորություն է ստանձնել ապահովելու, որ իր գործառույթների ընդհանուր թվի առնվազն 75%-ը ապստամնի կլիմայի փոփոխման դեմ պայքարի միջոցները։ Բանկի ղեկավարը դրան են 68 երկրներ, որոնցից 44-ը գտնվում է Ասիա-Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանում։ Ռուսաստանի եւ Չինաստանի միջեվ ապրանքաշրջանառությունը 2021 թվականի առաջին եռամսյակի արդյունքներով 29.8%-ով աճել է նախորդ տարվա համեմատած եւ կազմել է 102.529 միլիարդ դոլար: Ըստ Չինաստանի գլխավոր մաքսային վարչության հրապարակած տվյալների, Ռուսաստան-Չինական արտահանում աճել է 32.4%-ով եւ կազմել 47.401 միլիարդ դոլար: Միացյալ Նահանգների մտադիրի ամբողջովին պատվաստված օտարերկրացիներին թույլտալ հատել երկրից համակային սահմանները արդեն նոեմբերի սկզբին։ Սահմանապահությունների նույնպեսի թույլատում է սպասվում նաև օթային սահմանների համար։ Նշվում է, որ նոր կանոնները կվերաբերեն միայն նրանց, որոնք միացյալ Նահանգներ մուտք գործելու օրինական թույլտվություն ունեն։ Աստիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնների միացյալ Նահանգները կընդունի այն ճանապարհորդներին, որոնք ամբողջությամ պատվաստվել են առողջապահության համաշխարհային մակերպության կողմից արտակարգ օկտագորցման համար հաստատված որևէ պատվաստանյութով այլ ոչ միայն այն պատվաստանյութերով որոնք հաստատված են Միացյալ Նահանգներում Ամերիկայի Միացյալ Նահանգների Կոնգրեսի դեմոկրատների կողմից վերահսկվող ներկայացուցիչների պալատը հավանություն է տվել 480 միլիարդ դոլարով պետական парքի բարձրագիտի բարձրացմանը, ինչը Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարության գնահատումներով թույլ կտա մինչև դեկտեմբերի 3-ը цаածկել ծախսերը։ Անցյալ շփաթ համանման նախաձեռնությունը հանդես է բերել Միացյալ Նահանգների Կոնգրեսի Սենատը, այժմ այն կներկայացվի երկրի նախագահ Ջո Բայդենին։ Սպիտակ տունն ավելի վաղ հայտնել էր, որ պետության ղ red line Ավստրալական ասկափ ռադիո աստղադիտակի վրա աշխատող աստղագետները անսովոր ազդանշան են հայտնաբերել, որը ցակում է ծիրկաթինի կենտրոնից։ Սիդնեյի աստղագիտության ինստիտուտի ղեկավար պրոֆեսոր Թարա Մերֆիի խոսքերով հայտնաբերված նոր օբյեկտը յուրահատուկ էր նրանով, որ սկզբում անտեսանելի էր, այնուհետև դարձավ պայծառ, հետո նորից անհետացավ, կրկին հայտնվեց։ Նոր աղբյուրի անսովոր հատկությունը նրա բարձր բևերացումներ։ Ռադիոալիքի ազդանշանը տատանվում էր մեկ ուղությամբ, սակայն այդ ընդཐաշքում գիտնականները մտադիր են շարունակել առեղծված այն օբյեկտի դիտարկումը եւ հույս ունեն, որ կկարողանան նոր տվյալներ ստանալ։ Կանադան 40 հազար փախստական կընդունի Աфghanստանից։ Այդ մասին հաղորդել է երկրի վարչապետ Ջասթին Թրյուդոն։ Ավելի վաղ երկրի միգրացիայի նախարարը հայտարարել էր, որ Կանադան պատրաստվում է առավել խոցելի խմբերի ավելի քան 20 հազար քաղաքացի ընդունել Աфghanստանից։ Թրյուդոն կոչ է արել միューズ երկրներին նույնպես ակտիվացնել իրենց աջակցությունը փախստականների անվտանգ տեղափոխման համար։ 탈입ների իշխանության գալուց հետո Աֆغانստանում ավելի քան 150 լրատվամիջոց դադարեցրել է իր գործունեությունը։ Հաղորդվում է, որ երկրում փակվել են նաև օտարերկրյա պարբերականների տեղական գրասենյակները։ Աֆغانստանում տիրող տնտեսական ճգնաժամի պատճառով տեղի տպագիր թերթերը ֆինանսական դժվարությունների պատճառով ամբողջությամբ անցում են կատարել արցանց լրատվության ռեժիմին կամ ամբողջությամբ փակվել են։